Takır kir dirijabl la vur. Կյանքում դիրիժաբլ չենք տեսել։ Հսա նայեք։ Դիրիժաբլ։ Օդում կախված է։ Օդապարիկ չի դա, դիրիժաբլը տենց մեծ սամոլյոտի չափով փուչի կա, տակը մատորներ ա։ Վրան էլ կամերաներ ա դրած երևի։ Հա, վրան է կամերաներ ա դրած։ Ոնց որ այն կռվի ժամանակվա բաներից լինի։ Ողջույն սիրելի բարեկամներ, մենք ինչպես ես խոստացել էի, հիմա կգնանք Ստեփանակերտի օդանավակայան։ Այն գտնվում է Արցախի Ասկերանի շրջանում և Իվանյան, ահա ցուցանակը դուք տեսնում եք, թեքվելու ենք դեպի ձախ, իսկ աջ Ստեփանակերտն է, այն գտնվում է Իվանյանում, այսինքն Խոջալույում։ Բայց նախքան դա ցույց տամ ձեզ, թե ես ինչով եմ նկարահանում, որովհետև ճանապարհին անընդհատ նայում են, նկարել ես թե չէ, եւ նույնիսկ ջնջել են տալիս, այս փոքրիկ GoPro-ով եմ նկարում, երկու հատ ունեմ դրանից, այն աննկատ է։ Ամենայն դեպս գոնե որոշակի որակ է պահում, ուղղակի ձայնային խնդիրներ են լինում։ Արևային բանելներ են դրած։ Հայ դեպի Վանյան գնալուց մենք տեսանք ինչ որ օդապարիկ, դիրիժաբլի նման էր։ Հիմա հետևից այդպես գնում ենք, ու դուք կտեսնեք, կավելի կմոտենանք ամեն ինչ Կերևան։ Այստեղ է նաև ռուսական օդանավակայանը, այսինքն նախկինում Ստեփանակերտի օդանավակայանը, որը տրված է ռուսների, եւ այդ օդապարուկը, դիրիժաբլը, չգիտեմ, ինչպես տեսակ, փոքրիկ կամերայով է և ձողնել էի հանե, այդ ձողը թույլ է տալիս, որ ձերքի դողը չզգաս և ավելի ստատիկ է նկարը ստացվում, դրա համար մենք կփորձենք հերվից իհարկե, հասկանում եմ, որ ընթացիկ այդ մեքենայի քշելուն շատերը կարող են քննադատության ենթարկել, բայց այստեղ նաև անվտանգության հարցեր, թույլտվության հարցեր, ի վերջո ռազմական որոշակի ուրեմն տարածքներ ենք նկարում։ Համենայն դեպս մեզ հայերիս համար պետք է հասկանալի լինի այսօրվա դրությամբ, ով է անվտանգությունը Արցախի պահում։ Ես հպանցիկ ասել եմ, որ այդ անվտանգությունը ռուսական խաղապահներն են հիմա մեզ ապահովում, մենք ունենք ընդամենը մեկ ճանապարհ, Դալաչինի մարդասիրական ճանապարհն է, Քարվաճարի ճանապարհը փակ է, այլ տեղ չունենք, եթե ինչ-որ մի բան լինի, ինչպես ասում են, փախչելու, դա միակ ճանապարհն է Բերձորի, ուրեմն երկար այդ լեռներով, կիրճով ճանապարհը։ Եվ այդքան էլ անվտանգ չի, որովհետև էլի եմ ասում, ընթացիկ պատմել եմ, որ քարեր են կարող շպրտել։ Հիմա մենք կմոտենանք արդեն Ասկերանի բերդի պարիսպների մոտ և հետո հետ կգանք, հեսա ասանք Ասկերան, ցուցանակները տեսնում եք և բերդի մի հատվածն էլ եք տեսնում, մի փոքր կկանգնենք այնտեղ, Հաշոտը կպատմի որ մասն է։ Ռուսական զորքերն են, չգիտեմ, կտեսնեն թե չէ, նկարում ենք թե չէ, տրված ադրբեջանական կողմին, ձենք կհանեն թե չէ, այսպես ամբողջ շրջանում մենք տեսնում ենք զինվորականներ, իդեպ ռուսական կողմը նաև մի քանի անգամ ցույց է տվել, մի քանի անգամ ցույց է տվել ռուսական կողմը, որ միջև Քարվաճար և Քարվաճարն էլ է օգնություն տանում ադրբեջանական կողմին, շատ հնարավոր է, որ իրանցից էլ լինեն, ամբողջ շրջանում էս ձևը, ամբողջ շրջանում, հիմա Ասկերանում հայերը ապրում են, թե թողել գնացել են այս մասերից, Ստեփանակերտում էլ են ապրում շատ, այն, շատ են, ավդամը, այն, ուղտի մեջ կսարը,
Շեյնը գյուղնա, այդ տենց դիրքերով սաղա, հետ են տվել, հիմա իրանք են նստաց, հետ բոլոր դիրքերի։ Ստեղից մենք ուր ենք գնում, արդենք թեքվում ենք գնանք, ստեղով չենք կարա գնանք Ստեփանակերտ դեպի։ Հատյով էտ մեզ ուղի հաղդան։ Նա, էս մեր տարած գնա մնացը, թե չէ բերդը։ Բերդի բարիստները մեզ ամնացը։ Ասկերանի բերդը Արցախի պատմամշակութային կարևոր կենտրոններից է, այն բավականին մոտ է Ստեփանակերտից, ընդամենը 12 կիլոմետր, և գտնվում է Կարկար գետի ստորին հատվածում։ Ասկերան պարսկերենից նշանակում է զորանոց, այն նաև Մայրաբերդ անունը ունի, և կառուցվել է 18-րդ դարի կեսերից, եղել է ռուսական զորանոց։ Իդեպ այստեղ ուշադրություն են գրավում հատկապես զույգ պարսպապատերը, նախատեսված զորամիավորումների աննկատելի տեղաշարժերի համար։ Կարմիր խաչը, անընդհատ մենք տեսնում ենք, որ կարմիր խաչն է, այդ որոնական աշխատանքները տարվում են, որ զոհվածներին տանում են, իրանց կողմն էլ գնում է մեր տարածքով, իրանց զոհերին փնտրելու մեր կողմն էլ, էլի ռուսական կողմի հսկողության տակ։ Ապրում է Արցախը, մարդիկ արդեն սովորել են, որ ռմբակոծումներ չկա, հանգստացել են մի քիչ, բայց ընդհանուր ուզում են կարանտիաներ ունենալ, վստահված լինել, որ նորից չի վերսկսվի պատերազմը, բայց տեղանվածներին հետ ում հետ խոսում ես, իրանք չեն մերվում, համոզված են, որ պետք է վերադառնան, որովհետև օրինակ Հադրութի շրջանը երբեք ադրբեջանական չի եղել և հադրութիները առաջին անգամ է, որ իրենց բնակավայրը վերջնական այսպես հանձնումից հետո թողել են, դուրս են եկել, շատ շրջաններում են նորից ու նորից խոսում, որ սպասում են վերադառնան իրենց շենը։ Ճանապարհին, որտեղ որ եկանք, հացահատիկը հավաքվել էր, ասում են, որ Հայաստանի ծորենի զգալի, ուրեմն, տաշարը Արցախից էր գալի, հիմա այս տարի ոնց կլինի, չգիտեմ, բայց նաև տեսեք, ցույց եմ տալիս, որ ականա պատված, եթե ականա զերծված, այսինքն եթե ական կա, նշանը կա, որ Hello Trust ամերիկյան կարծեմ կամպանյան արդեն ականազերծումը արել է, այդպես մի շարք օրինակ ալիքներ ադրբեջանական ցույց են տալի, թե մեր տարածքների բերքահավաքը ոնց են անում, լավ ուրախացել են, որ մենք այգիներ ենք հիմնել, նույնիսկ այսօր ցույց տվեցին, ահա, հեսա Իվանյանն է ցույց տվել։ Մզկիթը չենք կարա ցույց տանք, Աշոտ ջան, ես նկարը դրել էի, հա, չգիտեմ ոնց էին կարողացել, բայց նկարել էին ռուսական օդանավակայանում, հա, ես կալոննան նկարում եմ, սա պատարա գետն եմ, ստեղ ես վիրավորվե, հան Աշոտը ցույց է տալիս, որտեղ է վիրավորվե, տեսեք ես ռուսական կայանը տեղին է,
սակայանի մոտ մսկիթ են սարքեր, ռուսական զորքերը, երբ որ հարց տվեցին, ասացին, թե ռուս խաղապահների մեջ շատ մուսուլմաններ կան, իրենց համար է։ Դուք նորից տեսնում եք այդ դիրիժաբլը։ Իվանյանում ենք, դուք տեսնում եք մսկիթը, որը սարքել են ռուս խաղապահները, օդապարուկը, դիրիժաբլն եք տեսնում, հանեմ դուրս, հետո կմեկնաբանեմ և օդանավականը սարքել էինք իբրև թե մեզ համար։ Ստացվում է, որ այդքան ծախսը արեցինք ուրիշների համար։ Նաև ուզում եմ նշել, որ ռուսական ներկայությունը քանակական առումով է ավելանում։ Համոզվեք, որ դա Ստեփանակերտի օդանավակայանն է, որ չասեք նոր է սարքված։ Սևյանի հետ փորձեցինք Չարեքթարի իրավիճակը տեսնել, երբ կարելի է վերադառնալ։ Ընթացքում նկարեցի և ձեզ ներկայացրեցի, թե Արցախում ինչ իրավիճակ է։ Մարդիկ հարմարվել են, իրենց աշխատանքով, որ գյուղատնտեսությամբ է զբաղվում, հենա դուք տեսնում եք, շարունակում են, վերադառնում են։ Ռուսական խաղապահների հետ խոսելուց շատերը ասացին, որ պետք է ժողովուրդը հավաքվի, իրենց համար էլ է լավ, ռուսների համար, որ իրենք հիմք ունենան, թե ինչու են այստեղ ներկայացված։ Մի քանի փոքրիկ դրվագների մասին լսեցին, որ ռուսական խաղապահների և ադրբեջանական զինվորականների միջև եղել է, և ի սկզբանե, երբ որ բարիդրացիական ինչ-որ հարաբերություններ են եղել, հիմա այսպես մի քիչ լարված իրավիճակներ են եղել, ինչ է եղել կոնկրետ ես չգիտեմ, բայց երևում էր, որ սառել են նույնիսկ զինվորականները, և ընդհանրապես հետաքրքիր է, որ քաղաքական տեսակետից բացահայտ չեն ասում, բայց իրենց էլ որոշ բաներ դուր չի գալիս այս համաձայնագրի հետ կապված, այսինքն իրենց պաշտոնական Կրեմլի պոզիցիան, դիրքը մի քիչ զինվորականների, ռուս զինվորականների համար էլ երևի ընդունելի չէ, որովհետև օրինակ մի տարածքից մի տարածք, եթե ադրբեջանական մեջ մեքենաների շղթա պետք է անցնի, այսպես կոչված կալոննա, իրանք չգիտեն որ կողմից են, ինչ են անցնելու, և երբ որ մենք դեպի Չարեքթար պետք է գնանք, դուք մենակ տեսնեք քաղաքացիական մեքենան առանց տորմուս տալու, հա, առանց արգելակելու, ոնց էր արագություն վերցրե ու գնում։ Փողը մնալով է պահում, պետքա ողոր կարողա
եւ այստեղ ինքը տուն կստանա այն հավածներում, որը մեր տարածքներն են մնացել, վերադառնան անվտանգության երաշխությունը ռուսական ձորքերը տալիս են, դուք ինքներ տեսակ, որ ներկայությունը ավելացել է, հայկական բանակի հետ մենք չենք առնչվելու, այտենց հստակ չեմ էլ ուզում խոսեմ, որտեվ անվտանգությունից ելնելով կարող է մի բան վնասենք, դրա համար զգուշավորության առումով այսպես ինչ կա դա տեսեք։ Հիմա էլ չկա, Աշոտ, մեր հեռուստատիտողների, մեր դիտողների համար այս ընթացքում ինչ կուզենա դու նշել, որ մենք ինչ արեցինք այս երեքօրվա ընթացքում, ինչ կարծիք կազմեցինք։ Ու ես փորձեցի բացատրեմ, որ դավաճանություն է ելել վերին էշելոններից, ներքին խավը միշտ փորձել է պայքարի, բայց դավաճանել է, փորձեցինք ապացուցել, որ եթե ցանկություն լիներ, կարողանայինք բոլոր տարածքները պահել, ուղղակի զիջեցինք այն, ինչը որ մեր մեջքը կկոտրի։ Երրորդ տարբերակումը ես անձամբ իմ ընտանիքի հետ, իմ փոքր աղջիկի հետ գալով ապացուցեցի, որ պետք է գանք ապրենք, բայց եկողներն էլ պիտի վճռական լինեն, որ եթե կարիք կա, պետք է զենքը վերցնել ու պատերազմել, ոչ թե պարջել։ Այո, ծավուկ սրտի, դա ճիշտ է։ Վերջ, երևի առայժմ վերջ, քանի հլա մեկ ճանապարհ ունենք, նենց որ առայժմ ենք ասում, լարված վիճակում ճանապարհին ենք նայում, հա, լավ, չխանգարենք, առայժմ այս եթերը, այսքանը կարևոր եթեր է, կիսվեք, պարտադիր կիսվեք, որովհետև համոզված եմ, որ նման ռեպորտաժ ոչ մեկ ձեզ չի ցույց տվել, պատերազմի ժամանակ կրկնում եմ, շատ զգուշավոր ամեն ինչը չէի եթեր տալիս, բայց հիմա կարծում եմ բոլորդ համոզվեցիք, որ ինֆորմացիայի պակասի պատճառով շատ բան եղավ, ճիշտ չի, մեզ սխալ ինֆորմացիային տալի, հաղթելուին սկսած ռուսական պեգվներից, հա, սկսած, չգիտես էլի, ուրեմն հայը, հայ լրագրողը թշնամի էր ներկայացվում, իսկ ինչ որ մի հատ օտարացին, չգիտես լրագրող է թե բլոգեր է, ներկայացվում էր որպես լրիվ մաքրամաքուր ճիշտ,